Հետաքրքիր է, Մհերի դռան մասին պատում կա, որ փոքր Զատկի խթման գիշերը մի աղջիկ մտնում է ժայռափոր դռնից Մհերի դռան, որպեսզի այնտեղից կրակ բերի, այսինքն այնտեղ կրակ էր պահվում։ Հետաքրքիր է, որ Այանիսի Սուսի տաճարի տարածքից, ծիսապաշտամունքային տարածքից, իսկ Այանիսի Սուսի տաճարը համարվում է ամենաշքեղ ուրարտական տաճարներից մեկը, իր հիմնաքարերը նաև այսպես շատ տարբեր պատկերներով զարդարված են, եւ այնտեղ գտնվել է մի վահան, որը նվիրված է եղել Խալդի աստծուն, բայց չափազանց կարևոր է վահանի արձանագրությունը։ Վահանի արձանագրությունում նշված է, որ ով կրակի վրա հող կլցնի, ով կրակի վրա ջուր կլցնի, թող Խալդին պատժի նրան եւ նրա սերմը, այսինքն այնտեղ եղել է կրակ, հավանաբար հավերժ կրակ, որի վրա հող կամ ջուր լցնելը եւ այն հանգցնելը պետք է պատժվեր եւ հավանաբար ի դեմս Այանիսի տաճարի, որը կերտել է Ուրարտուի վերջին միապետներից Ռուսա Արգիշտորդին Քրիստոսից առաջ 7-րդ դարի կեսերին, մենք գործ ունենք անմար կրակի պաշտամունքի հետ։